Սահատություն, արցունքներ ու ցավ։ Վլայ կազմակերպությունը հերթական ընտանիքի պատմությունն է ներկայացնում։ Գյումրու անապահով ու խարխլված տնակներից մեկում է ապրում Անին իր երեք անչափահաս երեխաների հետ։ Մեծ ցավ կզգամ, որ իմ երեխես սոված է, որ ես չեմ կռնա ինչ որ մեպանում ենեմ։ Եթե ես կռնանա ինչ որ բանում ենեմ, ես շատ ուրախ կլինեի իմ երեխոս համար։ Որ իմ երեխես սոված չներ ուղակի զուտ։ Որ իմ երեխես ինչ ուզենար, ես հանգիստ անեի փողը տայս էի գնա արբեր կեր։ Որ ուրիշների երեխեքի ձեռների իմ երեխես կտեսնի, ես ինչի պետք է ասեմ, չկանան այդ գինեն։ Իմ երեխեքիս համար։ Սենք լավ է, մենը տաստը ստացա, պերեցի այդ մեր օրը, սենք երեցի ինչ որ ուզեցին, պերեցի, դրեցի կերան, մյուս օրերը։ Սենք տասանում է ադմ լավան կտեսնի, մամա սիգի բերել էր, բերքել է, առ ես է ուտեմ, կսեմ ծակ չան չեմ կրնա։ Ես ապրել եմ ես կյանքը, ես գիտեմ սիգ ինչ կյանք է, փոքր վախտս ապրել եմ, բայց այն օր ես էլի կուզեմ ցգտեմ, թե ամեն մեկս էլ էդ ամեն ինչը կուզենք չոր ցգտենք, ավելի լավին ասնենք։ Մի ես կուզեմ, որ իմ երեխեքը չտեսնեն ըտիք, զուտ որ իմ երեխեքը չտեսնեն, իմ կյանքս, ես աղին ըտիք ասել եմ, իմ երեխեքս իմ մանկությունը չտեսնեն։ Երեխաները մշտապես ապրում են ցրտի մեջ, կիսասոված, հիգիենայի պայմանների զուրկ։ Նրանց կյանքը դժոխքի է նման, եղած պայմանները խանգարում են երեխաներին անգամ դասերը սովորել։ Ցրտի տունը պաղ է, մարոզ է, մենք էլ մրսինքը ու չենք գրաբանենք, ամեն ինչի վրա կազդ է, դասերը, գրավորները։ Որ տունը ցուրտ է, մատներս մրսիկը, ես չեմ կարողանա գրավոր գրեմ։ Որ ես ուզում եմ, որ խաղալիք ունենամ, որ լավ խաղամ։ Ինչ որ իմ երեխեքը չունին, ասենք նորմալ հագնելու բանի, իմ երեխեքը չունին նորմալ ուտելու բան, իմ երեխեքը չունին լողնալու, զուգան նշելու տաղակը, տեղ որ իմ երեխեքը չեն կռնային նեշտան գիշերով կբախնան դուրս էլի նեշտան զուգան բանը, դիկ ընձ համար ամենավել ծավն է, իմ երեխեքը սիրով փախով կապրում։ Աննան չի կարողանում փոխել իր ու իր երեխաների կյանքը, քանի որ տառապում է էպիլեպսիայով, ամենօրյա ցնցումները, ուշագնացությունները թույլ չեն տալիս դուրս գալ եւ աշխատել։ Ամենամեծ ցավը դիգե որ իմ երեխես իմ հետս կտարապի։ Ու ամեն անգամ իմ երեխես որ կսեմ մամա, մամ դելը տեսվի, իմ երեխես են կանել, որ իմ երեխեքիս ցենից է զարթել։ Ես վստահ եմ, որ դու միլի լավնաս եւ իմալ ուրախությունս, խումբիս ուրախությունը, բարերարներուն ուրախությունը գլա, որ մենք ալ մեր քորձին արդյունքը տեսնանք։ Ես վստահ եմ, որ պիտի լավ լինի։ Ես իմ աստծո զգացողը, բայց չեմ գնալ, իրոք կլոջ ունի, ես բնակի դիմադ չտեսունի, ես զոմատ ու ճապես երես մեր տարեկան եմ ու ես են պրոբլեմ նունի մծեր շպոնչի դոր կրե, բնակ ես լավ լամ ես զիմերը տենքիս կլգինեն եմ։ Պիտի լավ լաս, ձեր ձերկի դալով պիտի աշխատինք իրար հետ։ Ես շատ կտանջում եմ, որ մամա սիրված է։ Ինչ կուզես, ինչ կերազես։ Կուզում, որ ինքը լավնա, որ մեր կողքի անի միշտ։ Ես կվախնամ, որ ինքը մեր կողքը ձեր տատես տունը կերեն, իրանք չեն տեսնի մաման ինքը կվատեն։ Մենակ ես կտեսնի։ Վլայը ծանոթացավ ընտանիքի կարգավիճակին, Անիի մոտ տեսավ ապրելու, աշխատելու մեծ ցանկություն ու իր վրա վերցրեց պարտավորություն, օգնել ոտքի կանգնել միայնակ կնոջը։ Thank you.
Սնունդ, հագուստ, գենայ պարագաներ, երեխաների աչքերի փայլը, ուրախությունը փոխեց տան տխուր ու անհույս մթնոլորտը։ Eskan utedikne statsa, eskan shore statsa. Vor kudik suagperas, yes chankantsan yes urakhatsa. Vraya mer kohkne meng mezi yes chanik kzgank. Noragalem tes bolori. Դուք կաք ու կլինեք, ապրեք, որ մեր կողքին եք, մամայիս կողքին եք, շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ Պլայմ կազմակերպությանը։ Ես շատ շնորհակալ եմ Պլայմ կազմակերպությանը, շնորհակալ եմ նրա բոլոր աշխատակիցներին, բարերարներին, կազմակերպիչներին, շատ շնորհակալ եմ, որ այսպես մարդիկ կան, դեռ մինչև հիմա գոյություն ունեն։ Ու շնորհակալ եմ, որ չմերժեցիք իհարկե ինձ, շնորհակալ եմ, որ կողս եք ու շնորհակալ եմ, որ բոլորին օգնում եք այսպես, թող որ Աստված լինի ձեզ և ձեր ընտանիքին պահապան, բոլորին, կպայքարեմ ավելի լավը, արդեն հասկնալով, որ կողս լիարժեք մարդիկ ունիմ, հոգատար մարդիկ կան, որոնք ինձ հետ պատրաստ են քայլելու։ Հիմա ընտանիքը նոր հույսով փորձելու է առաջ քայլել, շնորհիվ Fly կազմակերպության, աջակցեք այս հրաշք փոքրիկներին, կատարելով հանգանակություններ, այցելելով www.fly.care կայքը։